Հարև ձեզ, ուրեմն մենք տեսանք, որ React-ում կարելի է ստեղծել կոմպոնենտներ։ Ինչպես ենք ստեղծում կոմպոնենտը, դե հիմնականում ստեղծում ենք մի հատ առանձին file, չէ, անվանում ենք ինչ-որ անուն, հա, որը անպայման պետք է ուրեմն սկսի մեծատառով, օրինակ world, հետո ուրեմն անում ենք sense մի բան, հա, ստեղծ export ենք անում ինչ-որ ֆունկցիա, որի անունը էլի անպայման մեծատառով է սկսում, դա մեր կոմպոնենտի անունն է, հա, եւ վերադասում ենք ինչ-որ JSX, եւ հետո իրեն կարող ենք օգտագործենք, օրինակ մեր app-ի մեջ, մոտավորապես այս բան, գրում ենք world, իրան անպայման իհարկե պետք է import անենք, եւ խնդրեմ, եթե մենք ուրեմն իրեն ստեղծենք այստեղ, ինքը հայտնվում է էկրանի վրա։ Այդ ամեն ինչը պարզ է, այդ ամեն ինչը գիտենք։ Մի հատ փոքր դետալ միջև շարունակելը, դա նաեւ որ տեսնում եք, որ ստեղ ուրեմն մենք վերադասեցինք այս h1-ը եւ h2-ն փաթաթած մի հատ div-ի մեջ։ Բայց միգուցե մեզ պետք չի այս div-ը։ Մենք ոնց կարող ենք այս h1-ը եւ h2-ը վերադասենք առանց div-ի։ Եթե իրան հանենք, մենք խնդիր կունենանք։ Ինչու՞, որովհետեւ React-ը չի թողում, որ մենք վերադասնենք մի քանի բան։ Ինքը կամ թողում է, որ մենք վերադասնենք մի հատ զանգված, որի մեջ կան component-ներ եւ element-ներ, կամ մի հատ component կամ element, որի մեջ կամ իր տակ կան ուրիշ ինչ-որ element-ներ եւ component-ներ։ Այսինքն sense անել կարելի է, որտեղ մենք վերադասում ենք այս div-ին, որի մեջ կան h1-ը եւ h2-ը։ Բայց ասենք թե այս div-ը մեզ պետք չի։ Նայեք ինչ կարող ենք անենք։ Կարող ենք ուղղակի այս sense անենք։ Սա նշանակում է, որ դադարք element, ինքը կոչվում է document fragment։ Ինքը element է, սովորական DOM-ի element է, բայց եւ ինքը երբեք չի նկարվում էկրանի վրա։ Ինքը ոնց որ երբ որ ավելացնում ենք իրեն DOM-ին, ինքը մի տեսակ ոնց անհետանում է։ Այսինքն հիմա, եթե ուսումնասիրենք HTML-ը հիմա կամ DOM-ին, մենք կտեսնենք, որ ուրեմն կա ուրեմն մեր ծրագրի, մեր app-ի div-ը եւ ամիջապես h1 f2-ով, այն մեջտեղի div-ը էլ չկա, որտեղ ինքը հիմա document fragment է, որը ուղղակի գոյություն չունի DOM-ի մեջ, ինքը անհետացել է։ Դա է սա։ Եթե մենք ավելացնենք այս div-ը, եթե օրինակ պետք լիներ մեզ։ Okay, խնդիր չկա։ Հիմա արդեն կտեսնենք, որ կա ուրեմն մեր ծրագիրի div-ը, հետո այդ առանձին div-ը, որը հիմա այլևս fragment չէ, եւ իշտակ արդեն h1 h2-ում։ Հիմնականում, եթե պետք չի ինչ որ element, անիմաստ պետք չի իրեն օգտագործել, հա, եթե մեզ պետք չի այս div-ը, անիմաստ պետք չի իրեն ստեղծել, ավելի լավ է օգտագործենք ուրեմն document fragment, այսինքն դադարք element-ներ։ Okay, այդ գիտենք։ Լավ, հիմա բացվում է, որ կա բացի ֆունկցիայից կա եւս մի մոտեցում, թե ինչպես կարելի է ստեղծել React-ի component։ Այս մոտեցումը ավելի հին է եւ շատ ավելի քիչ է օգտագործվում, բայց երբեմն կարող է հանդիպեք, կարող են ինչ-որ պրոյեկտի վրա աշխատեք, որը դեռ օգտագործում է այդ մոտեցումը, ոնց որ արժի իրեն հասկանալ, որպեսզի ապագայում չխճճվեք։ Ինչպես է դա արվում։ Ուրեմն ոչ թե ստեղծում ենք ուրեմն function, այլ անում ենք այսպես export default, դա նույնը նույնն է, բայց ոչ թե ստեղծում ենք ֆունկցիա, այլ ստեղծում ենք class կամ շաբլոն class։ Իրեն նույն ձևի անվանում ենք, օրինակ world, ելի անպայման պետք է մեծատառով սկսի, եւ ինքը պետք է ժառանգի React-ի component-ը։ Ինչ է React-ի component-ը, component։ Ուրեմն component, մի ոպե։ I say, ուրեմն component-ը դա տենց class է, որը գտնվում է React գրադարանի մեջ, որին մենք մեր class-ը պետք է ուրեմն ժառանգի։ Արդեն տեսնում եք, որ հոպ class ժառանգել, այս ինչ խուճուջ բաներ են, ելի եմ ասում, սա հին մոտեցումներ, նոր մոտեցումը ուղղակի ֆունկցիա եք գրում եւ անցում եք ձեր գործով։ Բայց հին մոտեցումը ստեղծել շաբլոն կամ class, որը ժառանգում են component-ից, եվ հետո ինքը իր մեջ պետք է ունենա render ֆունկցիա։ Այսպես։ Որը պետք է վերադասնի JSX-ը, որը կնկարվի էկրանի վրա։ Դից որ եկեք սա ուրեմն կոպիա անեմ։ Եվ դնեմ ստեղ։ Կամբան։ Եվ հիմա ինչպես տեսնում եք, մեր ուրեմն world-ը, որը դեռ օգտագործում է app-ը, նույն app-ը, ասենք ինք երբ որ մենք օգտագործում ենք component-ին, ոչ մի տարբերություն չկա, component-ը մնում է component, բայց ինքը կարելի է ներքից ստեղծվի կամ որպես ֆունկցիա կամ որպես class։ Լավ, օքեյ, այսքանը հասկացանք, որ կարելի է ուրեմն ստեղծել component-ը class-ով։ Իսկ state-ը ոնց ենք ռեկավարում։ Use state չկա, ընդհանրապես hook-եր չկան, այլ կա հետևյալը, ուրեմն ստեղ կարող ենք ստեղծենք մի հատ constructor, որը ընդունում է props, այդ n ինֆորմացիան, որը ուրեմն տրվում է
մեր component-ին, ստեղանում ենք super props, props, որպեսի ծնողի, այսինքն այս class-ի constructor-ը աշխատի, և ստեղ մենք անում ենք հետևելը, this.state, մի հատ static object, okay, այսինքն եթե մենք ուզում ենք recover-ալ state, մենք ստեղծում ենք մի հատ state object, և կպցնում ենք իրեն մեր, ուրեմն, այդ նոր ստեղծված object-ին, this-ին, այս object-ին, որի մեջ հիմա մենք աշխատում ենք. Okay, այս state-ը ունենք, հիմա ինչ, դե կարող ենք օրինակ նախնական state անունի դնենք իր մեջ, name, tolini, dadark, text, ու ստեղ մենք կարող ենք իրեն նկարենք, օրինակ, ստեղ hello-ի տեղը մենք կարող ենք անենք sense, հետո անենք this.state.name, կամ բան, եվ եկե գրենք Ruben օրինակ ստեղ, և հիմա եթե refresh տանք, կտեսնենք Ruben world, չեմ, Ruben world, okay, ուրեմն կարդալ state-ից շատ պարզ է, անում ենք this.state, get, ինչ ուզենք, մենք նաև իհարկե կարող ենք destruct անենք state-ին, այսինքն կարող ենք անենք const name this.state և ուղղակի նկարենք name-ին, սենց է կարող ենք անենք, խնդիր չկա, երկուսն էլ կաշխատի, լավ, իսկ ինչպես կարելի է ուրեմն state-ը փոխել, հետևյալ ձևով, նայեք, ուրեմն եկեք ստեղծենք մի հատ input, input, text, value tolini name, on change, tolini ուրեմն event, ուրեմն նայեք ինչ ենք անում, this.setState, փոխանցում ենք մի հատ object, և անում ենք name-ը, թող լինի event.target.value, մի ռոպե, այսպես, մի ռոպե, մի վարկյան, մի հատ, sense, մի ռոպե, մի հատ format անեմ մի քիչ, որ ավելի հեշտ հասկացվի, այդքան բան, այս է ինչ է ստացվում, որ value-ին տալիս ենք դե հիմիկվա արժեքը, այդքանը պարզ է, այսինքն state-ի հիմիկվա արժեքը, այդ պարզ է, չէ, իսկ եթե մենք ուզում ենք փոխենք, մենք պետք է օգտագործենք այս this.setState ֆունկցիան, this նշանակում է s object-ը, այսինքն պարզում է, որ setState-ը արդեն կա, ինչի, որտեղ իրան ժառանգում ենք այս շաբլոնից, այնց որ ինքը արդեն կա, կանչում ենք this.setState և փոխանցում ենք իրեն մի հատ object, որի մեջ դնում ենք այն փոփոխությունը, որ մենք ուզում ենք, որ state-ում լինել, այսինքն այս պարագայում ուզում ենք, որ name-ը փոխվի, չէ, այսինքն հիմա, եթե մենք ստեղ բռնենք, սկսենք գրել, խնդրեմ, ամեն ինչ աշխատում է, ինչպես որ ենթադրում ենք, այսինքն ոչ թե սկսում ենք Ruben-ից, այլ dadak text-ից օրինակ, ու հիմա սկսում ենք տպել և ամեն ինչ աշխատում է, okay, ուրեմն state-ը ստեղծելը անում ենք այսպես, state-ը կարդալը անում ենք այսպես, state-ը փոխելը անում ենք այսպես, հիմա ավելին ասեմ, պատկերացեք state-ի մեջ նաև կա age, տարիք, չգիտեմ, 99 տարեկան օրինակ, հիմա նայեք ստեղ, եկեք ստեղ նկարենք և տարիքը, և անունը և տարիքը, age, մի ռոպե, եկեք destructure-ում հանենք age-ը, խնդրեմ, հիմա եթե սենց անենք ու սկսենք գրել, խնդրեմ, կա անունը և 99-ը, հիմա նկատել եք, որ ստեղ անում ենք set state, և փոխում ենք անունը, age-ը չի փոխվում, դա շատ կարևոր է, որտև set state-ը տակից ոնց է աշխատում, ինքը միայն փոխում է այն ինֆորմացիան, որը իրեն տրվում է այս object-ի մեջ, մնացած ինֆորմացիան, որը կա state-ի մեջ, մնում է ինչպես կար, կարևոր է, այսինքն մոտավորապես ինչ է ստացվում, որ ամեն անգամ ենք state-ը փոխում ենք, ինքը նկատում է, որ state-ը փոխվում է, և նորից կանչում է մեր render ֆունկցիան, հավաքում է ամենավերջին մեր ուրեմն React component-ները կամ JSX-ը, և թարմացնում է DOM-ը, այսինքն update է անում մեր ինֆորմացիան, իսկ ինչպես են հասանելի տրված property-ները կամ props-ը, դե constructor-ի մեջ props-ը հեսա, այս object-ը, որը տրվում է դրսից ու իր մեջ ունի բոլոր ինֆորմացիան, որը փոխանցվել է մեզ, իսկ render-ից կամ ցանկացած ուրիշ ֆունկցիայից նա հասանելի է այսպես, կարող ենք անենք this.props և օրինակ destructor-ով իրանից հանենք ինչ-որ ինֆորմացիա, օրինակ say something, օրինակ հիմա մենք փորձում ենք say something-ը հանենք props-ից և նկարենք էկրանի վրա, օրինակ say something, բայց այդ say something-ը պետք է փոխանցենք, նենց որ եկեք գնանք app.js-ի մեջ և ստեղ փոխանցենք say something-ի արժեքը որպես, մի ռոպե, խնդրեմ, Armenia rocks, ինչ-որ սենց մի բան, և խնդրեմ, Armenia rocks, հեսա, այսինքն ինչ է ստացվում, որ ստեղ մենք, եվ որ ստեղ օգտագործում ենք component-ին, փոխանցում ենք մի քիչ ինֆորմացիա,
որը գնում է մտնում է այս props-ի մեջ եւ այդ props-ը բացի constructor-ից, որտեղ որ բարձր հասանելի է այս փոփոխականը, նաեւ հասանելի է this-ով։ Այսինքն մենք կարող ենք անենք this.props, ստանանք այդ props object-ը եւ իրենից կարդանք այն ինֆորմացիան, որ մենք ուզում ենք եւ իհարկե նկարենք էկրանի վրա։ Okay, state-ը հասկացանք, props-ը հասկացանք։ Էլ ինչ կա։ Դե վերջին ու ամենակարևոր դետալը դա component-ի life cycle-ն է։ Ինչպես մենք իմանանք, երբ է եղել mount-ը as component-ի, այսինքն երբ է ինքը առաջին անգամ render արվել, ինչպես իմանանք, երբ է նա unmount արվելու, այսինքն երբ է ինքը ոնց որ ջնջվելու, հանվելու մեր համակարգից, եւ ինչպես իմանանք, երբ է նա թարմանում, երբ է նա update արվում։ Ուրեմն այդ ամենին մենք կարող ենք հետևենք հետեւյալ ֆունկցիաներով։ Նայեք, այս ֆունկցիաները էլի կան component-ի մեջ, որինց մենք փոխում ենք ու ասում ենք, չէ, օ, մենք ուզում ենք, որ մեր վարիանտը աշխատի, հա, մեր component-ը mount-ը եւ այլն եւ այլն։ Ու ինչ է ստացվում, որ component-ը աշխատում է հետեւյալ ձևով, ուրեմն React-ը, երբ որ առաջին անգամ ստեղծում է իրեն, constructor-ն է կանչում։ Հետո ուրեմն կանչում է React-ը render ֆունկցիային, որպեսզի առաջին անգամ ինքը ստանա մեր նախնական ոնց որ մեր DOM-ի իրավիճակը, մեր JSX-ը, եւ գցում է DOM-ի մեջ, եւ այդ ժամանակ նա կանչում է component did mount, որովհետեւ արդեն ոնց որ մեր component-ը mount է արվել, հա։ Հենց որ եթե ստեղ գրեն console.log mounted օրինակ, չէ, եւ ուրեմն refresh տանք ստեղ, ինչպես տեսնում եք, ստեղ գրված է mounted մի անգամ, որովհետև առաջին անգամ, նախնական անգամ ինքը ոնց որ նկարվեց էկրանի վրա։ Հիմա ամեն անգամ կամ props-ը կամ state-ը փոխվի, React-ը ռեակցիա տա նրան։ Եվ ինքը մտածում է, մի ոպե, արժի մի հատ էլ render ֆունկցիան կանչել, թե չէ։ Որպեսզի իմանա արժի թե չէ, նա կանչում է shut component update ֆունկցիային նոր props-ով եւ նոր state-ով։ Եվ ստեղ մենք որոշում ենք։ Եվ մենք եթե վերադասնենք ստեղ true, ինքը update կանի։ Եթե ստեղ մենք վերադասնենք false, ինքը update չի անի։ Այսինքն օրինակ ստեղ հիմա ես եթե սկսեմ տպել, ես հիմա տպում եմ, բայց ոչինչ բան էկրանի վրա չի փոխվում, որովհետև մենք իրեն ասել ենք, որ ամեն անգամ ինքը փորձում է թարմացնել, մենք ասում ենք, չէ, չի թարմացնել։ Հետևաբար էկրանը չի փոխվում։ Իրականում ստեղ դե պարզ է, ուղղակի return false չենք անի, մենք կստուգենք ինչ որ ինֆորմացիա props-ի կամ state-ի մեջ, եւ եթե իրոք այդ փոփոխությունը նենց բանա, որը էկրանի ոնց որ pixel-ների հետ կապ չունի, անիմաստ է նորից render of աշխատացնել, հետևաբար կվերադասնենք false, մնացած բոլոր դեպքերում կվերադասնենք true։ Սա հիմնականում այս ֆունկցիան օգտագործում են optimization-ը անելու համար, այսինքն որպեսզի մենք նենց անենք, որ animast render ֆունկցիան չկանչվի, որպեսզի ավելի արագ եւ ճկուն աշխատի մեր ծրագիրը։ Բայց եկեք վերադասնենք ստեղ true, որպեսզի ուրեմն սա մեր աշխատի, ինչպես տեսնում եք։ Իսկ component-ed update-ը կկանչվի այն ժամանակ, երբ որ component-ը update արվի, եւ նաեւ կփոխանցի իրեն հին կամ նախորդ props-ը եւ նախորդ state-ը։ Հիմա կարևոր է հասկանալ, որ եթե մենք shut component update-ում վերադասնենք false, component-ed update-ը չի կանչվի, չէ՞։ Ինքը միայն կկանչվի այն ժամանակ, երբ որ shut component update-ը վերադասնի true։ Հենց որ եթե մենք դնենք sense, եւ հիմա ստեղ սկսենք update անել, մի ոպե, եթե սա refresh տանք, ինչպես տեսնում եք, տեսանք մի հատ mounted, եւ հիմա եթե մենք ստեղ սկսենք տպել, ինչպես տեսնում եք, update-ը բավականին շատ անգամ կանչվում է։ Եվ իհարկե component will unmount-ն էլ կա, որը կկանչվի այն ժամանակ մի անգամ, երբ որ այս component-ը ուրեմն ջարդվի, հա, երբ որ իրեն ոնց որ unmount արվի, երբ որ React-ը իրեն հանի DOM-ից եւ գցի աղբը։ Այդքան բան, եւ ահա խնդրեմ, ինչպես կարելի է ուրեմն ստեղծել React component ոչ թե ֆունկցիայով, այլ class-ով, բայց ելի եմ ասում, ապագայում երբ որ դուք նոր component-ներ ստեղծեք, լավ կլինի օգտագործեք ֆունկցիաներ եւ հուկեր, քանի որ հիմա ոնց որ die ընդունված, բայց ելի գիտակցեք, որ այս երկրորդ մեթոդը կա օգտագործելով class-եր, եւ ապագայում եթե կոդի մեջ տեսնեք դա, արդեն մոտավորապես կհասկանաք ինչ է կատարվում։ Այդքան բան, հույսով եմ բարձր է ամեն ինչը, մենք շուտով կհանդիպենք, առաջ։